Բայց լույս հարգելի հեռուստատեսի տողներ, եթերում Բասենյակն է եւ ձեզ սիրով ողջունում ենք տահավարձ՝ մաղթելով բարձր տրամադրություն, առողջություն եւ էներգիայով լի օր։ Բայց լույս հարգելի հեռուստատեսողներ, ես ենեմ ողջունում ձեզ, մաղթում եմ ձեզ հաճելի օր, ճիշտ է արդեն կամաց-կամաց մոտենում ենք տարեմուտին, նորից վարկեր ենք վերցնելու, բայց չենք ընկճվում եւ շարունակում ենք առաջ եւ ուրախանում ենք։ Դավոր օրը լինի ձեզ համար բարի եւ փորձեք փոքրիչ տարբերվել եւ առհասարակ ձեր օրը թող որ տարբերվի մնացած օրերից։ Այս դեպքում էլ երբ որ առավոտը սկսում ենք սուրճով, այսօր թող որ լինի այլ ընտրանքային, թող որ ձեզ համար էներգետիկ աղբյուր հանդիսանան այն բոլոր տեսակի ընտանիքները, որ այսօր մենք ձեզ կներկасնենք։ Այս դեպքում մեղրա կիտրոնային հյութը ավելի էներգիա է հաղորդում, քան սուրճը։ Այն աշխատանակությունն է բարձրացնում եւ ոչ միայն կարողանում է պայքարել ձեր դիմադրողականության համար, այլ նաեւ մեծ էներգիայի աղբյուր է հանդիսանում։ Ինչպես պետք է պատրաստել այս ըմպելիկը։ Տաքը 1 բաժակ տաք ջրի պետք է ավելացնել 2 շերտ կիտրոն, այնուհետև ավելացնել մեղրի, իսկ եթե ուզում եք այլ ընտրանքային ձև ըմպել այս ըմպելիկը, պետք է նաեւ ավելացնել 1 գդալ դարչին։ Այս դեպքում տաք ջրին պետք է ավելացնել 1 գդալ դարչին կիտրոն, այնուհետև փոքր շատ է սառելուց հետո ավելացնել մեղրը եւ օգտագործել յուրաքանչյուր առավոտ։ Շատ լավ, ինչպես իմ գործընկերուհին արեց, նույնիսկ ես չեմ կարող այդ ամեն ինչը այսպես միանգամից ասել, այո, թերթին նայելու, որովհետև խոսում ենք նարնջի հյութով կակաոյի մասին, հարգելի բարեկամներ, կակաոյի մասին, որը ինձ թվում է ձեզ դուր կգա։ Չգիտեմ ինչքանով արդեն այդ երևույթը այսպես պատկերացրեցի եւ ձեր դուր եկավ, բայց սա չի խորհուրդ տրվում բոլորնած, ովքեր շուտ են փորացավ ընկնում, իդեմս ինձ, հարգելի բարեկամներ, այսպես ունեմ, սեմպելիքը առավոտից կբարձրացնի ձեր տրամադրությունը եւ ոնց ենք անում։ Ուրեմն, նարնջի հյութը կակաոն նպաստում է խոլեստերինի նաեւ հավասարակ շռության համար, ինձ թվում է սա նաեւ նրանց դուր կգա, ովքեր սիրում են նիհարել կամ այսպես խոլեստերինը պակասեցնել իրենց ընդակարգում։ Հյութի պատրաստման համար անհրաժեշտ է քերել նարնջի կեղևից եւ հատված այսպես ճզմել, այդ հյութը քամել, հետո եփած կակաոն ավելացնել նարնջի հյութին եւ քերած կեղևի հետ։ Ցանկության դեպքում կարելի է մի կաթիլ մեղր ավելացնել, եթե սիրում եք նաեւ քաղցր կամ ուզում եք նեկտարի հոտ անել այսպես տենի ձեր հյութի մեջ։ Այո, սուրճի լիարժեք փոխարինող կարող է հանդիսանալ կիտրոնաթփի թեյը, այն կարող է ուժ եւ էներգիա աղորդել, ինչպես նաեւ կօգնի հաղթահարել ընկճախտը։ Այս թուրմը պատրաստելու համար առաջացած է 10 գրամ կիտրոնաթփի եւ ընձյուղի չորացած տեսակը, որը կլինի ավելի թարմ վիճակում, եւ պետք է 1 լիտր եռացրած ջուր, որպեսզի այն պատրաստվի, ինչպես նաեւ համի այլ ընտրանքային սիրահարների համար առաջացած է նաեւ թեյի 1 այլ տեսակ ավելացնել։ Դա ի՞նչ, ընտրեք սուրճի փոխարեն այս օգտակար ըմպելիքները եւ եղեք առողջ եւ էներգիայով լի, իսկ այժմ ես մոտ կարճատեմ դաթարը, որի ընթացքում կվայելենք լավ երաժշտություն։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք տաղավարում ենք եւ դարձյալ մեր ավանդույթները պահպանում ենք եւ այս անգամ էլ փորձում ենք մարդկանց բնավորությունը բացահայտել հեքիաթների միջոցով։ Աշուտ մեզնից յուրաքանչյուր մեջ ապրում է մի փոքրիկ կերպար, ով փորձում է ավելին գտնել կյանքում, քան իրականության մեջ է։ Իհարկե մենք մեր սիրելի եւ նախընտրելի հեքիաթների միջոցով կարող ենք բացահայտել ինքներս մեզ եւ փորձենք հետեւել այսօրվա մեր ներկայացրած հեքիաթներին եւ սյուժեներում փորձենք գտնել ինքներս մեզ եւ կտեսնենք, որ մեր յուրաքանչյուր ընտրած հեքիաթ եւ կերպար կարող է շատ բան ասել մեր մասին։ Իսկ եթե դուք ներկայացված յուրաքանչյուր մի քանիսում տեսնում եք ձեր կերպարները, կարելի ասել, որ դուք գեղեցիկ համադրություն եք հերոսների, իսկ եթե տվյալ կերպարները բացասական են եւ հակազդում են ձեզ, պետք չէ միանգամից հակադրվել եւ ասել, որ դուք այդ մարդու նման չեք, որովհետեւ շատ հաճախ մենք ինքներս չենք խոստովանում, որ տվյալ բնավորության գծերը ունենք։ Այո, պետք է իրականությունը ինչքան է դժվար լինի, պետք է ընդունել եւ հասկանալ եւ լինել ողջախոր։ Եվ առաջինը ինձ թվում է ես կներկայացնեմ, որը հենց քնած դժխոհու մասին է, արգելի բարեկամներ, քնած դժխոհու մասին ներկայացնելուց ուզում եք պարզապես ակնարկ կատարել, որ պետք չէ կորցնել ձեր իսկական կերպարը եւ դեմքը։ Դուք եթե հիմնականում ավելի շատ հակված եք դեպի այսպես արևելյան այսպես հավատալիքները եւ մտածում եք, որ ամեն ինչ շատ լավ կլինի, եւ եթե դուք ինչ-որ մեկին ուզում եք սպանեք, կներեք, որ հենց այդպես եմ ասում, բայց եթե ուզում եք սպանեք, դուք կանգնում եք գետի մոտ եւ սպասում եք, որ ձեր թշնամուտին այսպես գետը կբերի, դա նշանակում է, որ դուք չեք ուզում անել ոչինչ եւ հավատում եք ճակատագրին եւ ասում եք, որ ամեն ինչ ճակատագրով է, ամեն ինչ կլինի այնպես, ինչպես որ կա, ես ինչու պետք է անեմ, եւ այդպես դուք ոչինչ չեք անի։ Եվ հիմնականում այս տիպի մարդիկ, ովքեր հենց այս հեքիաթին են ավելի շատ պատկանում, նրանք սիրում են, որպեսզի կարևոր այսպես որոշիչ եզրակացությունները եւ որոշումները կայացնեն այն մարդիկ, ովքեր իրենք մտածում են, որ ավելի փորձված են կամ հենց իրենց կյանքում նրանք մեծ դեր ունեն
եւ ավելի լավ է հենց նրանք կատարեն այդ որոշումները, որովհետեւ նրանք չեն սխալվում, բայց ոչ ոք այլ ավելի լավ չի կարող կատարել այդ որոշումները, քան դուք հենց ձեր կյանքի համար։ Եվ մի բան էլ կա, հարգելի բարեկամներ, որ օրինակ կա այսպիսի մի բան, այ լավ կլինի, օրինակ ես էլ իմ մոտ լավ չի ստացվում, այ մորտենամ իմ գործընկերուհուն, ասեմ՝ «Մարի, իմ գործընկերուհիս, դառնանք մենք մեկ թիմ եւ գնանք եւ երկենք իրար հետ», չէ՞, այսպիսի մի բան կարող եմ ասել, որպեսզի նրանց տվերում ես Երևան, իսկ այդ դեպքում ավելի նորից վատ կլինի, որովհետեւ այդպես դուք կգործնեք ձեր եսը, ավելի լավ է դուք անեք այն ամենը, ինչը որ հենց ձեզ է հարիր, ձեր բնությանն է հարիր։ Շնորհակալություն Թաթոս, շատ հետաքրքիր ներկայացնելու համար։ Այժմ ներկայացնենք կարմիր գլխարկի սյուժեն եւ փորձենք տեսնել, թե արդյոք մեզ համապատասխանում է տվյալ հերոսուհին։ Եթե ձեզ հոգի հարազատ է հենց այս կերպարը, ապա դուք իսկական արկածախնդիր մարդ եք, որքան է շրջապատում կարող եք զուսպ եւ հավասարակշռված մարդու համբավ ձեռք բերած լինել։ Միայն անընդհատ նոր արկածներն են, որ ձեզ երջանկություն են պատճառում, սակայն երբեմն կարմիր գլխարկի կերպարով մարդիկ ունենում են դժվարություններ, սակայն մշտապես արկածախնդրությունը երբեմն նրանց բերում է ճակատագրական խնդրի լուծման, որովհետև նրանց հաշվարկները երբեմն ճշգրիտ են լինում, սակայն պետք չէ տրվել միայն արկածախնդրությանը եւ գեղեցիկ կերպարը, ով մշտապես փորձում է աշխուժություն եւ առողջություն բերել իր կյանք եւ փորձում է արկածներ փնտրել, կարող է նրան դժվարին խնդիրների առաջ բերել, եւ որքան էլ հաճախ այս արկածախնդիր կանայք գրավում են տղամարդկանց եւ տվյալ դեպքում տղամարդիկ փորձում է նրանց մասին հոգատար վերաբերմունք դրսեւորել եւ կատարել հայրիկի դեր, սակայն ճակատագրական այդ հանգուցալուծման դեպքում նրանք կարողանում են հեշտությամբ թողնել տվյալ կանանց, եւ միայն գրավչությունը եւ արկածախնդրությունը չէ, որ գրավում է տղամարդկանց։ Փորձեք փոքր շատ է հավասարակշիռ լինել, եւ որքան էլ ձեզ արկածները գրավում են, միևնույն ժամանակ ավելի շատ պետք է թուրքը տալ բանականությանը, այլ ոչ թե ինտուիցիային։ Չէ գայլը սարի հետը։ Թե չէ գայլը սարի հետևն է։ Իհարկե մենք կշարունակենք քյատների սյուժաները եւ կփորձենք բացը հայտել մեր բնավորության գծերը անմիջապես վարսարդարական խորհուրդներից հետո։ Մնացեք մեզ հետ։ Բարելույս ենք ասում հարգելի հեռուստատողներ, բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք մինչ այսպես խնդիրների մեջ ենք եւ ուզում ենք շրջանցենք այդ խնդիրները, ասեմ, որ կան ավելի շատ մեծ խնդիրներ, օրինակ անջորնի ճուտիկի խնդիրը, որը կա մոտ ֆիլմում, եւ տեսեք, թե ինչպես նա չի ընկալվում իր կողքի այսպես ճուտիկների կողմից եւ ինչ խնդիրների առջև են կանգնում։ Այն մարդիկ, ովքեր իրենց նմանեցնում են այս անջորնի ճուտիկի հետ, իհարկե ոչ թե կերպարային, այլ պարզապես հոգեկանի վիճակի մասին եմ ասում, ապա մի եղեք նրանց պես, որովհետեւ կյանքը կարող է անցնել ձեր կողքով, իսկ դուք չնկատեք, որ ցանկանում եք ինչ-որ բան ապացուցեք, մտածում եք, որ վաղվա օրն է գալու, որպեսզի ապացուցեք, որ տեսեք, ես ինչպեսին եմ կամ ինչպես կարող եմ ինձ ներկայացնեմ, այլ պարզապես աշխատեք ձեզ մատուցել այնպես, ինչպեսին որ դուք կաք, մի մտածեք, որ դուք վատն եք, այլ ուրիշը լավն է, մի մտածեք, որ հարևանի հարցը լավն է, հարևանի հարցը, ես ուզում եի խնձորն ասել, հարևանի խնձորն ավելի քաղցր է, քան ձեր բաղճի խնձորը, հարգելի բարեկամներ, այլ պարզապես ապրեք հենց այդ օրով եւ մի մտածեք այլ բարդությունների մասին, որոնք կարող են առաջ քաշել հենց ձեր կերպարի կամ ձեր հոգեկան աշխարհի հետ մեկտեղ։ Պարզապես մի կողմ դրեք ձեր կոմպլեքսները եւ կյանքին նայեք ինչպեսին որ կա։ Բավեմ, չի ասում։ Շատ լավ է, ասես։ Ոնց ասեցի, բայց ասեցի մի կերպ։ Հաջորդ թեքյաթին, որին կարադառնանք, ալծահիկն է կամ հրաշա եւ գեղեցկուհին։ Իհարկե այս մարդիկ, ովքեր նախընտրում են այս հեքիաթը, հիմնականում համարվում են այն տեսակները, ովքեր մշտապես կատարում են իրենց խոստումները եւ սպասում են արժանի պատասխանի եւ խրախուսանքի։ Դուք գիտեք ինչն է լավը եւ ինչն է վատը, սակայն այնքան ժամանակ, որքան դուք դեռ չեք բախվել այն ուժեղ մարդկության, այն ուժեղ կեսի հետ։ Հիմնականում այս մարդիկ հավերժ եւ համառ կերպով կարճում են իրենց անցյալից, եթե անգամ նրանք թողել են հետևում որևէ տխուր իրադարձություն, նրանք մշտապես կարճում են իրենց հիշողություններից եւ փորձում են գտնել արդյոք ով էր սխալը, եւ մշտապես գտնում են, որ իրենց տեսակ ունենալով մարդիկ կարող են բարելավել իրենց կյանքը։ Ասենք, որ հիմնականում այս տիպի մարդկանց մտածելակերպը հետեւյալն է, եթե նրանք կարողանան հանդիպել այնպիսի մարդկանց, ինչպիսիք օրինակ թեկուզ եւ հասուն մարդիկ են, սակայն այնուհանդերձ ունեն որոշակի կարծրատիպեր փոխելու տվյալ մարդկանց, եթե համոզմունքը այն մասին, որ նրանք կարող են հանդիպել հրեշի եւ նրանց հետ այդ հրեշը կվերածվի իշխանի եւ մշտապես իրենց գործոնը կարեավորում են հարաբերությունների մեջ, ինչն էլ կարող է նրանց մեծագույն խնդրի առաջ կանգնեցնել, նրանց մոտ կա այն համոզմունքը, որ իրենց գոյությունը մարդկանց կյանքում կարող է շատ բան փոփոխել, սակայն դա
կարող է նաև ճակատագրական խնդրի հանգեցնել, ուստի փոխեք ձեր տեսակետը հարգելի գեղեցկուհիներ կամ այլ ծաղիկներ եւ փորձեք կյանքին նայել այնպես, որ կարծես այն ամենը, ինչ ձերն է, հենց այդպիսին էլ պետք է լիներ եւ հենց իրենց այդպիսին լինելու պատճառով է, որ հատկապես հանդիպում է ձեզ եւ լինում է լավը։ Դա ինչ փորձեք բացահայտել ձեզ տարբեր կերպ, տարբեր հեքիաթների միջոցով, սակայն կարող եք համադրել այս հերոսներին եւ ունենալ շատ ավելի գեղեցիկ համադրություն եւ ավելի գեղեցիկ կերպա։ Իսկ մեզ մոտ կարճատև դաթար է, որից հետո մենք կլինենք տաղավար միսկաժամ, դիմավորենք Անին։ Ողջույն, Սկարլետ Յոհանսեն եւ Մեթյու Մակքոնախին Դոլչե Գաբանա ծանելիքի նոր գովազդում։ Հայտնիները պայքարում են նոր բայց վտանգավոր տրենդի համար, կհասնի արդյոք այդ տրենդը նաև Հայաստան։ Հորդանանի թագուհին, հայ ազգի դիզայների հագուստով եւ հայկական գորգերը Gucci ֆոտոշարքում։ Այս ամենի մասին կիմանանք այսօր։ Դոլչե Գաբանա նորաձևության տունը իր տարբերաբրանքանիշները գովազդելիս շարունակում է ոգեշնչվել ընտանեկան ալբոմների լուսանկարներով։ Այս նոր գովազդի նկարահանումներն էլ բացառություն չէր։ Լույս են տեսել աշխատանքային կադրեր Դոլչե Գաբանայի The One ոցանելիքի գովազդի նկարահանումներից։ Այս անգամ իտալական ընտանիքի անդամներ են դարձել Սկարլետ Յոհանսենը եւ Մեթյու Մակքոնախին։ Նրանց լուսանկարել է Բրիջիթ Լակոմբը, Սկարլետը դասական նեղ զգեստով է, իսկ կրծքի բացվածքը շեշտում է սրտի տեսք ունեցող մանյակով, Մեթյուն խիստ կոստյումով է և փողկապով։ Նախ դա նեղ գոտկատեղն էր, այնուհետև լայն կոնքերը։ Այժմ հայտնիները կարծես թե գտել են նոր միջոց միմյանց հետ մրցելու համար, միայն թե այս նոր միջոցը բավականին վտանգավոր է։ Խոսքը իհարկե նոր տրենդի մասին է, որն ինձ ներկայացնում է անհավանական բարձր եւ միևնույն ժամանակ անհավանական նեղ կրունկներով բարձրակրունկ կոշիկները։ Օրերս Նյու Յորքում այդպիսի կոշիկներով է հայտնվել հենց Վիկտորիա Բեքհեմը։ Այն ինձ ներկայացնում է 12 սանտիմետր բարձրության եւ ընդամենը մի քանի մմ հաստության կրունկներով կոշիկներ։ Նույնիսկ նրբակազմ Վիկտորիայի համար բավականին դժվար էր քայլել դրանցով։ Բայց չնայած այս դժվարություններին եւ ներկայացվող վտանգին, այժմ այդպիսի բարձակրուն կոշիկներով են քայլում գրեթե բոլոր համարձակ հայտնիները, ովքեր չեն ցանկանում հետ մնալ նորաձևության միտումներից։ Այս նոր բրենդը կոշիկները կոչվում են Կասադեայի բրենդ եւ կոչվում են բարձակրուն շեղբ կոշիկներ եւ արժեն $900։ Փոսելով համաշխարհային դիզայներների եւ բրենդների մասին, չմոռանանք իհարկե նաեւ մեր հայ ազգի հայտնի դիզայներներին, ում կարած հագուստը կրում են ոչ ավել ոչ պակաս, քան թագուհիները։ Լիբանանահայ հայտնի դիզայներ Գրիգոր Ջաբոջյանն իր Instagram-ի էջում հրապարակել է լուսանկար, որը եղել է Հորդանանի թագուհի Ռանյա Ալ-Յասինի լուսանկարը։ Այս առավոտ հատուկ ստորագրված լուսանկար ստացա Ամանի թագավորական պալատից։ Ձեր հետ գերազանցություն թագուհի Ռանյան Գրիգոր Ջաբոջյանի զգեստով, ինչպես միշտ հիանալի տեսք ունի։ Սա էլ գրված է լուսանկարի մեկնաբանության մեջ։ Իսկ ահա մեկ ուրիշ դիզայներ Մանուկ Ալեքսանյանն էլ իր Instagram-ի էջում տեղադրել է մի լուսանկարը, որտեղ Gucci-ի մոդելները պատկերված են հայկական գորգերի ֆոնի վրա։ Դիզայներն ինքը մեկնաբանում է. «Այո, նկարը վերցել եմ Gucci-ի պաշտոնական էջից»։ Այն համապատասխանում է իրականությանը։ Այստեղ լուսանկարում մոդելների հետին ֆոնին օգտագործվել են հայկական գորգեր, սակայն չեմ կարծում, որ դրանք իրենց մեջ ինչ-որ հաղորդագրություն են պարունակում, ուղղակի ցանկացել են ստանալ ֆոլկ միջավայր։ Այնուամենայնիվ բավականին հաճելի է, որ օգտագործել են հայկական գորգերը, նշում է դիզայները, ավելացնելով, որ հայկական գորգերի հետ միաժամանակ օգտագործվել են նաև պարսկական իրանական գորգեր։ Մենք եթերում ենք եւ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր միացել են մեր ընթացքին եւ մեր եթերը այսօր կշարունակի գանեն, ու ասում ենք բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս, սիրով ասում եմ։ Այ քո ժպիտի երևում որ տրամադրությունը բարձր է, իսկ ինչի մասին ենք խոսելու։ Այսօր խոսելու ենք մասուրի օգտակար հատկությունների մասին։ Շատ լավ։ Եվ
Մասուրի իհարկե արդի ժամանակակից միջք է, քանի որ արդեն նրա սեզոնն է եւ կարելի է օգտագործել մասուր շատ-շատ դեպքերում, չհաշված իհարկե ինչպես ամեն մի մթերք, ամեն մի միրգ եւ բանջարեղեն ունի նաեւ իր հակացումները, սակայն դրանք եթե դնենք մի կողմ, կարող ենք վերհանել նրա օգտակար հատկությունները։ Իսկ օգտակար հատկությունները նրա անսահման են, նամանավանդ եթե հաշվի առնենք, որ նա այն ունի C վիտամին մեծ քանակությամբ, C վիտամինը պայքարում է բոբոքային պրոցեսների դեմ, հատկապես հիմա, եթե մենք հաշվի առնենք ցուրտը, եղանակային տատանումները, գրիպները, վիրուսները իհարկե շատ են լինում մեր կյանքում, դրա դեմ կարելի է պայքարել հենց վիտամին C-ի օգնությամբ, որը շատ մեծ քանակությամբ գտնվում է նաև մասուրի մեջ։ Եթե մենք եգիպտացորենի ծիլերը ավելացնենք մասուրին և թրմենք, անպայման կարող ենք պայքարել բորբոքային պրոցեսների դեմ, կարելի է բարձրացնել նաև դիմադրողականությունը։ Կարելի է երեկոյան նաև թեյ պատրաստել մասուրից, խառնելով նրա հետ դաղց, ինչպես նաև կարելի է խառնել կոճաբղբեղ, այնուհետև խմել գիշերը քնելուց առաջ, նրան ավելացնելով մեղր, և կարելի է դրանով իսկ ապահովել մեր հանգիստ քունը, նաև ընդունել իհարկե C վիտամին ավելացրած այն հատկանիշները և այն վիտամինները, որոնք ունեն նաև վերոհիշյալ մթերքները։ Մասուրը նաև օգտակար է երիկամների հիվանդությունների դեպքում և ակտիվացնում է երիկամների աշխատանքը։ Իսկ քանի որ այն ունի նաև միզամուխ հատկություն, այդտեղից կարելի է կարճել և հասկանալ, որ իսկապես երիկամային հիվանդությունների դեմ կարողանում է լավ պայքար ծավալել։ Օգտակար է մասուրը նաև աղեստամուքսային տրակտի աշխատանքների համար, նաև սրտանոթային ինչ-որ հիվանդությունների դեպքում, որովհետև այն մաքրում է անոթները խոլեստերինից և ունի շատ բազում հակաօքսիդանտ նյութեր, որոնք պայքարում են վատ բակտերիաների դեմ և ոչնչացնում են նրանք։ Շատ հետաքրքիր և օգտակար։ Այո, փորձենք օգտագործել, լինենք առողջ և ժպտանք հաճախ, դա ինչ հարունակում եք մեր եթերը։ Եվ կարկատև դադարից հետո մենք կլինենք տաղավորում և կդիմավորենք մեր հյուրին, մնացեք մեզ հետ։ Ասում ենք բարի լույս և շարունակում ենք մեր եթերը, այժմ մեզ մոտ հյուրասրահ Բաժինը, որտեղ հյուրն կալել ենք մեր հյուրին, և այժմ էլ ես կներկասնեմ այսօր Բացանյակի տաղավարում հյուրը, նկարիչ Նարեկ Ջեղացպանյանը, բարի լույս։ Ինչպես է տրամադրությունը։ Ուրախ ենք ձեզ կրկին տեսնելու մեր տաղավարում, և ինչպես տեսնում ենք, արդեն Նարեկի նկարներից մեկը զարդարել է մեր տաղավարը։ Ես կասեի երկուսը։ Երկուսը, ես ավելի շատ հակված եմ այս մեծը, որն արդեն մեր տաղավարում բավականին ակնհայտ է և ընկալելի է, և մինչ գործունեության առադառնալը և առհասարակայն մեկնաբանվել է, մենք ուզենք խոսել հատկապես հենց այս նկարին և առադառնանք հենց դրան, հա Նարեկ։ Մեծ նկարի մասին է խոսքը։ Մեծ նկար։ Մեծ նկար չափսերի առումով, սկսեմ դեպից, կուզեմ իրոք դառնա մեծ նկար, հասնեմ այդ մակարդակին, որ նկարները իրոք տենց անվանեն, էքսպրոմպտ սկսվեց զրույցը, բայց ուրախ եմ, որ տենց ասեցիք, դա կիսա մորային, կիսա նպատակային կասեմ։ Այս նկարը ծնվել է անցած տարի, ստեղծագործել եմ անցած տարի, ինքը ազատ ոճի մեջ է, մոդեռն նկարչություն է, բայց չեմ կտրվել ռեալիզմից, ինչպես կյանքում այնպես է նկարչության մեջ, պիտի հիմքը պահես։ Ու թենց ինքը պետ տիպի նկարա։ Ոնց եղավ ծնունդը, ինչից ոգեշնչվեցիք, ինչ որ ռեալ կերպար է, որը նկարված այս, թե պարզապես։ Չէ, նկարների մեծ մասը ռեալ չեն, դա երևակայական նկարչություն է, ասենք, այլ եմ ասում, օգտվում եմ ռեալիզմից, բայց հիմնական 90%-ով դա իմ մտահաղացումն է, իմ յուրահատկությունն է, այն առումով, որ տարբերվում եմ մյուսներից, իմ հարգելի մյուս կոլեգաներից, նկարիչներից, դա իմ աղջիկների կերպարներն են, որոնցով ես ինչ-որ չափով առանձնանում եմ և ուրախ եմ դրանով։ Իսկ այդ աղջիկները, այդ տարբեր նկարներում, մենք տեսնում ենք, որ դեմքով կամ այսպես դիմագծերով ոչ այդքան կարող են իրար համապատասխանել, այո, օրինակ ձեր մոտի այդ նկարը և այս մոտի աղջիկները, բայց ձեր երևակայության մեջ նրանք նույն աղջիկներն են, թե տարբերվում են իրարից։
Ընդհանուր առմամբ կոնկրետ մի տիպ է, ասենք ես ուրիշ տիպի մեջ չեմ կարող նկարել, ասենք ուշադիր նայելու, խորանալու դեպքում պրոֆեսիոնալ առումով նմանություն շատ կա, դա իմ ներքուստ է գալիս ինձանից, դա իմ ճաշակն է, իսկ կոնկրետ ինչ վերաբերվում է հենց այս նկարային, դա ազատությունն է, ասենք ամեն մարդ ունի իր կյանքի մեջ իր ուրախություն պարգևող պահերը, առավելությունը, որի համար ինքը ապրում է, որից ոգևորվում է, դա կոնկրետ այս նկարում աղջիկն է, կերպարն է, ծովն է, մեկի ազատությունը ու ճահերը սպիտակ։ Նարեք, կոնկրետ այս նկարում մենք տեսնում ենք երկու համադրություն, երկու նկարներից բաղկացած։ Որն է նրանց միջև եղած կապը և հատկապես ինչու գտան այս երկու շրջանակի մեջ հատկապես այս երկուսը։ Ճիշտ ասած, դա միանգամից է եղել, տենց կոնկրետ մտածված չի, էսքիզը, էսքիզ ես նախորդ սկսեմ ասել, որ էսքիզներ չեմ անում միանգամից, այս տիպի մեծ նկարները և որը ըստ ինձ հաջող է, ասենք իմ անցած ճանապարհ ինչ-որ հաղորդումն է մարդկանց ցուցադրում է, ինչ մակարդակի եմ հասել, ես կոնկրետ այս նկարն եմ բերել, ու դա երկու առանձին նկարներ են եղել, պատկերասրահի տնօրեն հարգելի Փափակալոյանն է խորհուրդ տվել, որ միացնեմ, և դառնա ավելի մոդեռն նկարչություն, իմ նկարները բնույթով գույնով իրար նման են, տես խորտ տվեց, որի համար ես շատ շնորհակալ եմ։ Այս թվում է շատ շատ ավելի հաջողված են, և ես այդքանը չէի մտածել, դա ինձ թվում է տարիքից է անցած ուղուց է, ինքը մեծ լավ խորտ տվեց ինձ, և այս նկարը թույլատրեց դաժե նույնիսկ ցուցադրեմ ազգային պատկերասրահում։ Շատ բարի։ Մինչ գործունեության առաջադառնալը, քանի դեռ խոսում ենք նկարից, թեկուզ էքսպրոմ ձևով ասված մեծ նկար, այնուհանդերձ գիտենք, որ ձեռքբերումներ կա և տվյալ նկարը արդեն իսկ որոշակիորեն ուշադրություն է գրավ, խոսենք հա որևէ ցուցադրությունների կամ ինչ-որ հրավերներ կան կապված։ Հիմնական այս նկարը ցուցադրվել է մի քանի տեղ սալոններում, կուզեմ նաև դրա հետ ասել, որ կուզեմ այս նկարը տեսնեմ ավելի շուտ պատկերասրահներում, և անցած տարի հրավեր կունեցա Բաթումի քաղաքապետից և մշակույթի ղեկավարը ստեին, հյուրընկալել էին Փափակալոյանի մոտ պատկերասրահ և ինձ հրավիրեցին Բաթում, բայց ինչ-ինչ պատճառներով չստացվեց իմ գնալը, թեկուզ այդքանը ասված է ինձ համար մեծ ուրախություն և պատիվ էր, որ ինչ-որ մի մակարդակի հասել եմ, որ նույնիսկ հետաքրքրեցի դրսի մարդկանց մանավանդ այդ կարգի։ Այո։ Եվ առհասարակ առաջիկա պլանների հետ մեկտեղ բացի, ես ուզում եմ պարզապես ասել, այ օրինակ Վանաձորում հիմնականում կյանքը կենտրոնացած է Երևանում, ավելի շատ այնտեղ է կյանքը, այ Վանաձորում ինչ խնդիրներ կան հիմնականում, որոնք ձերպես երիտասարդ, այսպես նկարիչները բախվում են, որոնք են հիմնական։ Ընդհանուր խնդիրները ոչ թե Վանաձորի մեջ է, նախ ողջունում եմ կներեք ընդհատում անեմ սենց բոլոր վանաձորցիներին, բայց Վանաձորի մեջ չէ, Հայաստանի մեջ է, ասենք կա ինչ-որ պրոբլեմներ, չակերտներով և առանց չակերտներ, ես կուզեի առաջին հերթին մարդիկ սպաղվեն այնքան հնարավորություն լինի, որ պրոֆեսիոնալ մարդը սպաղվի իր պրոֆեսիայով, իր մասնագիտությամբ և առաջխաղացումներ ունենա, զուտ տնտեսական հարցն է, որ խանգարում է մարդկանց, ոչ միայն վանաձորցիներին, այլ հայ ազգին, որ ամեն մարդ սպաղվի իր գործով և իր առավելությունները, որը բնատուրման ավանդ արվեստի մեջ եթե դա կա, դա բնատուր է արվեստը, կամ լինում է, կամ չի լինում։ Շատ բարի։ Սպաղվեն իրենց գործով ու հասնեն մեծ հաջողություններ, եթե կցանկանայի։ Նրանք տեսնում ենք այդտեղ փոքրիկ ինչ-որ գիրք, որտեղ զտեղված են ձեր նկարները, հա, տպագրված վիճակում։ Հա, սա ես մի քանի օր առաջ եմ նվեր ստացել, իմ մոտ փոփոխություն էլ է եղել կյանքում, երկու ամիս։ Խնդրեց ցուցադրել, հա, եթե հնարավոր է։ Թեկեն, հա։ Այո։ Մենք հետո հարգելի աշխատողներ առիթ կունենանք ունենանք նկարները տեսնելու արդեն մեծ չափերով։ Սա ինձ համար մեծ նվեր էր, ինչպես նաև մեծ նվեր էր այն, որ ինչ եմ ուզի ասեմ, դա ես իմ կյանքի մուզային, երկու ամիս է ես արդեն ամուսնացել եմ։ Այո, շնորհավոր ենք, բայց ձեռքբերում եք։ Դա ամենամեծ ձեռքբերումն է իմ համար։ Կարևորը դա է, ասենք, որ քեշնչման աղբյուրը կող կտնես մարդ լինի, որ որին նայլով դու ուզենա ստեղծագործես, այլ որ լուծես կենցաղային խնդիրներ և թողնես այն, ճակերտներով ասած, եթե կա տաղանդ տաղանդը և սպաղվես այլ գործերով, ինք ինձ ստիպում է, որ ես սպաղվեմ և շարունակեմ իմ սիրած գործով, որի համար շնորհակալ եմ ծնողներից, որ ինձ տենց արվեստ նվիրեց։ Ահա, շատ շատ հաճելի է լսել, հատկապես հայ տղամարդու, որ այդպես բնութագրում է կնոջը, և այստեղ բոլոր ձեր նկարներն են։ Բոլորը չեն, գրեթե 80%-ն է երևի նկարների, մնացածը
ինչ-ինչ առումներով թե նվեր են տվել, թե վաճառվել են։ Այո, իսկ կար հասարակ, եթե օրինակ խոսեցինք վաճառվելուց հեշտեգ բաժանում ձեր նկարներից։ Նայած նկար, օրինակ նկար կա կոնկրետ այդ նկարը, ես չեմ վաճառի ոչ մի գնով, որովհետև դա քիչ առաջ նշեցի այն փուլն է, որ ինձ ցույց է տալիս, ես ինչի եմ հասել, ու մասնագետի, ասենք, հայացքով իրենց նայելով, իրենք ըստ դրա կարողանում եմ ասել, ես առավել կամ ինչ-որ մի բանի հասնեմ, թե չէ, սա իմ քննությունն է, ասենք նմանատիպ 3-4 նկար ունեմ, մոտավոր ասած, ասենք 100 նկարներից, այդ 3-4 առանձնացնում եմ, որ կյանքում չեմ բաժանվի, նույն այս մի նկարն է, որոնք ինձ համար ուղեցույց են և քննություն ինչի եմ ես հասել, մնացածը ասենք պատվերներով բան տենց ստացվում եմ, բայց հիմնականում փորձում եմ խորանամ այս նկարների վրա, նկարները շատ չեն, պարզ ասեմ, որ ինձ ահավոր ոգեր շնչում են, ասենք ես իմ հանդեպել եմ մի քիչ խիստ վերաբերվում, որպեսզի առաջ գնամ, քանի մեջ ունեմ մի 4-5 նկար, որոնցից չեմ բաժանվի։ Շատ բարին, նարեք խոսենք առաջիկա ծրագրերի մասին, ցուցահանդեսներին մասնակցում եք և որքանով է այն ձեզ համար կարևոր։ Հիմնական ած վերջի շրջանում ցուցահանդեսի տենց չեմ մասնակցել, ինչ-ինչ առիթներով եղել է կենտրոնական պատկերասրահում, հրավերներ եմ ունեցել, բայց կյանքի առումով գործունեության կենցաղային չեմ հասցրել։ Բայց հիմա եկել է այն ժամանակը, որ ես արդեն հավաքում եմ իմ ուժերը, հիմա նոր մի հատ մեծ նկար եմ անում, նույն այս չափերի, կիսատեթերի է դեռ այդ նկարը, պետք է ավարտեմ և հույս ունեմ, որ ցուցահանդես կբացեմ, ոչ անհատական, այլ իմ դասախոսներից, անուն չեմ ուզիտամ, դեռ լա չեմ հարցրել, չեմ ճշտել ինք համաձայն է թե ոչ, պատիվ կլինի իր հետ ցուցահանդեսի մասնակցեմ և լրջորեն պատրաստվում եմ դրան։ Շատ լավ, մենք հաջողություն ենք մաղթում ձեզ, շնորհակալություն, նարեկ գործունեության մասին խոսեցինք և առիթ ունեցել եմ մեր եթերներից մեկում արդեն ներկայացնել ձեր գործունեությունը, ընթացքը, ձեր ուղեղները և այլն, և ամփոփենք եթերը, հա, վերջում ինչ կավելացնեք և ինչու՞ չէ նաև ձեր բարեմաղթանքն ու հղումը մեր հեռուստադիտողին։ Ուզեմ, որ ուրախ լինեն առաջի հերթին, ոգևորվեն, ամենքը իր մուզայով, իր ընտանիքով, կարևորը դա է, և ես ոգևորվում եմ իմ գույներով, այն բանով, որ ինձ Աստված տվել է, ինչ-որ միջապի ես դրանով ոգեշնչվածություն եմ ապրում և առօրյան չխանգարի, կենցաղը չխանգարի մարդկանց, ունենան մասնագիտություն և շարժվեն առաջ ըստ իրենց մասնագիտության, ուրախացնելով ողջանալությանը։ Շնորհակալություն նարեկ, հաջողություն ենք մաղթում և հուսանք մոտակա ժամանակներս մենք առիթ կունենանք ներկա գտնվելու ձեր ցուցահանդեսին և մեծ ձեռքբերումներ առիթել կլինի, կհանդիպենք դարձյալ տաղավարում արդեն մեծ ձեռքբերումներով։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր բացենյակի տաղավարում հյուրեր նկարիչ Նարեկ Ջաղազբանյանը, դուք շարունակեք հետևել մեզ, կարճատև դադարից հետո մենք կլինենք տաղավարում։Հարգելի հեռուստադիտողներ, մենք տաղավարում ենք և ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր միացել են մեր ընթացքին, իսկ այժմ մեզ մոտ առողջ ապրելակերպ բաժինը, որտեղ կներկայացնենք այն պարզ հասանելի հաճույքներից մեկը, որը համարվում է համեղ ուտելիքը։ Գիտենք, որ համեղ ուտելիքը ոչ միայն ասում է մեր օրգանիզմը էներգիայով, այլ նաև բարձրացնում է տրամադրությունը, և փորձեք օգտվել այս տեսակ մթերքներից և բարձրացրեք ձեր աշխատանակությունը և հոգեկան հավասարակշռությունը։ Եվ հարգելի բարեկամներ, առաջին ցուցակում այսպես ձեր տրամադրությունը բարձրացնող և հոգեկան վիճակ այսպես կակավողների մեջ, դա առաջին է, դա շոկոլադն է, և նյարդայնանում եք, մտահովում եք կամ ներվում եք և ինչ-որ չգիտեմ դեպրեսիվ վիճակների մեջ եք, ապա ձեզ օգնության կհասնի շոկոլադը, դառը շոկոլադը, ածխաջրերը, ինչպես նաև ճարպերի արագ ներմուծում են իրեն մեջ և նպաստում է սերոտոնինի արտադրությանը, որն էլ արդեն օգնում է ձեզ, որպեսզի ձեր տրամադրությունը էլ ավելի բարձրանա, բայց ինչքան որ շատ ուտեք, այնքան կարող է նաև վնասակար լինել ձեզ համար, որովհետև պետք չէ ամենի չափի մեջ եք գեղեցիկ և պետք չէ ավելի շատ ուտել, որպեսզի հետո էլ արդեն ունենալ ոչ դրական այսպես երևույթ ձեր մաշկի վրա, հատկապես նրանք, ովքեր ունեն ալերգիկ են և այսպես շատ շոկոլադ ունենալով, կարող են ունել արդեն մաշկի հետ կապած խնդիրներ, իհարկե արդեն գիտեք մի խոսքով այսպես շատ դեռ չմանրանանք դրան վրա և ամենակարևորը չճարաշել շոկոլադի քանակը, եթե զգում եք ինչ-որ ինչպես է վրա հասնում թախիցը, ապա կարիք չկա մեկ տուփի այսպես կոնֆեկտ ուտել, պարզապես մի քանի կտոր սուրճի հետ։
Այսինքն կախված չէ թե որքան եք դուք ընկճված եւ ըստ այդմ էլ շոկոլադը տաք, այսինքն պետք է որոշակի չափականակ։ Հա, եթե շատ եք ընկճված, չբռնեք, օրինակ 3 կիլոգրամ շոկոլադ այսպես ներս անեք, հետո էլ մտածեք թե ինչպես դուրս անեք, հա, այլ բարձրապես պետք է այնպես անել, որպեսզի այն չափը պահպանվի։ Ահա, խոսենք մեր շատ սիրելի ըմպելիքի մասին, որից մեզնից շատերը չի պատկերացնում իր առավոտը այրանց այս բուրումնավետ ըմպելիքը։ Գիտենք, որ սուրճը հագեցնում է մեր օրգանիզմը էներգիա եւ բարձր է պահում մեր էներգետիկ դաշտը եւ էներգետիկ ունակությունը ողջ օրվա ընթացքում։ Ինչպես նաեւ գիտենք, որ մեկ բաժակ սուրճի շուրջ կարելի է շատ հաճելի ծանոթություններ ձեռք բերել, սակայն այս դեպքում պետք է չշարաշահել չափաբաժին օրական 3 բաժակից ավել սուրճի չափականակը կարող է մեծ համար առողջական խնդիրներ առաջացնել։ Պետք է հիշել, որ սուրճը առաջացնում է եւ բարձրացնում է զարկերական ճնշումը, ինչը կարող է նաեւ սրտի խփոցների եւ կախվածության հետևանք լինել, եւ պետք է նման հետևանքներից խուսափել, ինչպես նաեւ ուշադրություն պետք է դարձնել տվյալ ըմպելիքի որակական հատկությունների վրա։ Գիտենք, որ լուծվող սուրճը ավելի շատ կոֆեին է պարունակում, քան սովորական սև սուրճը, ուստի պետք է նախապատվությունը տալ այնպես, որ ողջ ճորտման ընթացքում բալանսը պահպանված լինի եւ պետք է լինենք առողջ եւ առողջ, այլ ոչ թե կախվածություն ունենք սուրճից եւ տանենք մեզ դեպի կատվածների եւ բարձր սրտխփոցի եւ արյան ճնշմանը։ Դա ինչ եղեք առողջ եւ շպտացեք հաճախ, իսկ այժմ մեզ մոտ 6 կադրն է, որի ընթացքում ժպիտը իհարկե անսպառ կլինի։ Հարգելի հեռուստատիտողներ, նորից բացենակի տաղավարում ենք, ասում ենք բարելույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մեզ դուք կարող են հայտ դիտել օնլայն տարբերակով 3w.fortunatv.am-ով, իսկ հիմա շարունակենք մեր այն ցանկալի այսպես մթերքները, որոնք այսպես 3 մթերքներ, որոնք այսպես կօգնեն ձեր սպիսի նորից էլ ձեր տրամադրությունը, ձեր աշխարհի ամենաօգտակար մթերքների ցանկում են այս 3-ը։ Սիրում եմ այսպիսի բաներ, հարգելի բարեկամներ, եւ քեզ հասկանում են այսպես նույնիսկ չափաբերած բառից։ Եվ առաջինը, կարելի ասել, ոչ թե առաջինը, պարզապես ցանկում, առաջինը դա լոլիկի հյութն է։ Լոլիկի հյութի մեջ պարունակում են լեկոպեն, հարգելի բարեկամներ, իսկ վերջինը ամենաուժեղ կարոտինաներից, որի գործունեությունը նման է հակաօքսիդների աշխատանքին, ինչպես ցույց է տվել բազմաթիվ հետազոտությունները, ապա այս բանջարեղենը նվազեցնում է միզապարկի եւ ստամոքսի հիվանդությունները, հաստատ եկի քաշքերի ռիսկը, սակայն այդպիսի ազդեցությունը կարելի է հասնել այս հյութի ամենօրյա օգտագործման ընթացքում, այլ ոչ թե պարզապես այսօր նուտենք եւ ասենք դե մենք բրծանք։ Այս հիվանդություններ գնացեք մեզած, պարզապես պետք է ձեր սննդակարգի մեջ ապա միշտ ունենալս։ Մենք գիտենք, թե որքան օգտակար է մեր օրգանիզմի համար չորամիրգ, այստեղում չամիչը, որը համարվում է երկաթի բնական աղբյուրներից մեկը, մեր օրգանիզմին ապահովում է երկաթի մակարդակով եւ ապահովում է բալանսը։ Ինչպես նաեւ գիտենք, որ հատկապես չորամիրգերից թուզը պարունակում է այնպիսի ածխաջրեր եւ B6 վիտամին, որը նպաստավոր է սերոթոնին հորմոնի արտազատմանը, ինչն էլ գիտենք, որ համարվում է հաճույքի հորմոն։ Այո, եւ հաջորդը, վերջինս, հարգելի բարեկամներ, արտիճուկ, որը այսպես շատ անծանոթ այսպես երևույթ է մեզ համար, եւ ինչ է նա իր մեջ ավելի շատ պարունակում, պարունակում է հակաօքսիդանտներ, որոնք շատ լավ եւ արդյունավետ ազդեցություն են ունում աշկի քաշկեղի համար, եւ նրանց մեջ այս բջանյութը կարգավորում է արյան մեջ պարունակվող խոլեստերինի քանակը, որն է նվազեցնում է վերջինիս նշած այս քաշկեղի երևույթը։ Մի խոսքով, հերթական անգամ ասում ենք, որ եղեք առողջ, պահպանեք ձեր առողջությունը եւ ժպտացեք հաճախ, իսկ այժմ մեզ մոտ Interfootball բոնուսն է, որը կներկасնի մեր գործընկեր Դավիթ Սահակյանը, դիմավորենք։ Հարգելի հեռուստատիտողներ, մենք տաղավարում ենք եւ մեր եթերի վերջին բաժինն է, եւ իհարկե մշտապես մաղթում ենք ձեզ բարձր տրամադրություն, եւ բաց սենյակը մշտապես ձեր կողքին է, ինը պաս ձեր տրամադրության եւ ինֆորմացիոն տեսակետից ապահովելու համար։ Այս դեպքում այլ մենք կփորձենք բարելավել ձեր տրամադրությունը եւ գտնել այն տեսակետերը եւ գիտական ապացույցները, որոնք նպաստում են կարճատև հիշողության բարելավմանը եւ ստրեսի նվազեցմանը։ Ավելի փորձագետները փաստում են այն մասին, որ ծաղը եւ լավ տրամադրությունը իջեցնում են եւ նվազեցնում է ստրեսի հավանականության մակարդակը։ Դուք հերթական անգամ մոռացել եք, թե որտեղ եք դրել ձեր տան կամ մեքենայի բանալին, ապա պարզապես մի լավ ծիծաղեք եւ այդ պիսով դուք ընկճվածության մակարդակը կիջեցնեք եւ կգտնեք ճշգրիտ լուծում։
Այո, ինչպես արդեն իմ գործընկերն նշեց, հարգելի բարեկամներ, ոչ թե ձեզ կարող են այսպես լավ տրամադրության բերել, այլ նաև կարող են նաև օգնել, որպեսզի ձեր հիշողությունը վերականգնվի։ Եվ ամերիկյան Լոմա Լինդա համալսարանի գիտնականները մոտավորապես այսպես 20 հոգուց բաղկացած մի խումբ են վերցրել, որոնք առողջ մարդիկ են, առողջ բանականության տեր, և նրանց վրա փորձեր են կատարել և 20 րոպեանոց մի զվարճալի տեսանյութ են ցույց տվել, որից հետո անց են կացրել փորձակնդրություն հիշողության հետ կապված, և պարզել է, որ այսպիսի լավ, այսպես զվարճալի տեսանյութները հարուստացրել են և օգնել են, որպեսզի նրանք դուրս գան ստրեսային վիճակից, և բացի այդ ստրեսը բացառել են, նաև օգնել են, որպեսզի նրանք էլ ավելի լավ հիշողություն ունենան, և տվել են այնպիսի հարցեր, որոնք հենց նրանք կատարել են այդ օրը կամ տարիներ առաջ, և նրանք այդ զվարճալի այս տեսանյութներից հետո էլ ավելի լավ են մտաբերել այդ տեսարանները, այլ ոչ թե օրինակ ստրեսի ժամանակ կամ ինչ-որ ավելի այսպես են գճախտի մեջ գտնվող մելամղձուտ այսպես տեսահոլովակներից հետո։ Խոսքով նաև զվարճալի տեսահոլովակները կարող են բացասնել ձեր ստրեսից խուսափելու մակարդակը և հիշողությունը բարելավել։ Ըստ հետազոտողների, որքան ցածր է ստրեսի հավանականության աստիճանը, այնքան լավ է աշխատում հիշողությունը։ Այս աննկարագրելի երևույթը իհարկե տեղի ունենում այն ժամանակ, երբ որ շատ լավ սովորող ուսանողը գտնվում է քննության ժամանակ և պարզապես մոռանում է այն բոլոր նյութերը, որոնք նա պատրաստել է 3 օրում ենթադրենք, այսինքն ստրեսի մակարդակը տվյալ պարագայում է զանում և նրա հիշողությունը սկսում է շատ ավելի վատ աշխատել և այսպես փակուղում է հայտնվում, ինչ որը մի փոքր ծիծաղնել կարող է բարձրացրել էնդորֆինի մակարդակը արյան մեջ և ուղարկում է ուղեղին դոֆամին հորմոնը, պատճառելով մարդուն սիրո և քաջալերանքի զգացողություն։ Ուստի ժպտացեք հաճախ և որքան հնարավոր ստեղծեք այնպիսի իրավիճակներ, որոնք կարող են բարձրացնել ձեր տրամադրությունը և ծիծաղ պատճառել շրջապատին։ Եղեք երջանիկ, ունեցեք առույգ տեսք և առհասարակ շրջապատի համար եղեք ցանկալի և հաճելի մարդ։ Բացենյակը ավարտում է իր աշխատանքային գործընթացը և իհարկե մենք կհանդիպենք դարձյալ Բացենյակի տաղավարում, իսկ այժմ ձեզ մաղթում ենք ամենայն բարիք և մնացեք բարյավ։